Այստեղ մենք տեսնում ենք, որ հանրային մեղադրողը Նիկոլ Փաշինյանին ուղված բառնալիք է տեսել, դուք ասացիք, որ արդեն իսկ գրառման էությունը փոխված է գնում։ Այս մասով ինչ կարող եք ասել, եւ նաեւ Անի Կարապետյանի գործը նաեւ չի բնույթը, ինչու է այսքան շատ բառնալիք տեսնում, ինչու են այսքան շատ բառնալիք հանրային մեղադրողները տեսնում Նիկոլ Փաշինյանի ուղված, եթե պարբերական խոսում են այդ մասին, որ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ է, վարելում է ժողովրդի սերը։ Ախտատավարությունը մանավոր ընթացակարգով ունի շատ կարևոր իմաստ, որպեսզի հասարակությունը, հանրությունը տեսնի, թե ինչու է անցել մեղադրումը, ինչ ապացույցներ կան եւ ինչպես է պաշտպանվում։ Նիկոլ Փաշինյանի հասցեին ուղված խոսքը մեղադրական եզրակացությունում գրված է ճիշտ, ինչպես իրենց բնավ գրել է Անի Կարապետյան։ Բայց դատական պրոցեսի ընթացքում բանավոր հնչեցվում է այլ կերպ։ Եվ ինչով է սա կարևոր, որովհետև այդ խոսքից որևէ կերպ չի հասկացվում, թե ինչ է նկատի ունեցել օրինակ Անի Կարապետյան։ Իհարկե ցանկ անդրադառնանք դատական պրոցեսի ընթացքում, բայց արդեն ձևափոխել այդ նախադասությունը եւ հրապարակել այնպես, որը իհարկե էլի չի հաստատում կամ էլի չի երևում, թե կոնկրետ ինչ ատելություն է խարուզել սեյմանել, բայց այնուամենայնիվ փորձում ենք ինչպես շիլիֆով գան։ Սրանով սա շատ կարևոր է ինքնուրույն արձանագրելը, որովհետեւ հենց սկզբից երևում է, թե ինչպես է իրականացվում նախապետությունը, ինչ ուղղվածությամբ է իրականացվելու նաեւ մեղադրանքը, այսինքն այս մարդիկ ի սկզբանե որոշել են, որ Անի Կարապետյանը կատարել է հանցագործություն, եւ այդ հանցագործության ապացույցների հետազոտումն էլ իրականացրել են խախտումներով, եւ հիմա գրեն դատարանում ասում են Անի Կարապետյանը Նիկոլ Փաշինյանի հանդեպ ատելություն է սեղմել, չի դեռ ինչ է դա սատկացնելու կոչերը։ Գիտեք, այդ սատկացնելու կոչերը, որ ինչ որ գրված է մեղադրական եզրակացությունում, որը ըստ մեղադրանքի արտադրված է Անի Կարապետյանի կողմից հրապարակված այդ ստատուսում Facebook-ի, եթե դուք կարդաք այդ մեղադրականը, կտեսնեք, որ այնտեղ ուրիշ հասկանալի չի գրած ինչ մաս, ինչ որ գրած է հասկանալի չի։ Եվ հենց ինքնին փաստը, որ այստեղ մեղադրողը գործեց, դա կարդալ այնպես, թե կարծես շատ հասկանալի է, ոսում է նրա մասին, որ այս ապացույցները, որոնք ներկայացվել են, նրանք նենգափոխում խեղաթյուրում։ Հանրային խոսույթը ձևավորվում է նաև պաշտոնատար անձանց խոսույթից նաև ելնելով, այնակ երկրի առաջին դեմքը կարող է ասել, որ ինչ-որ մեկին պատերին կծեք, ինչ-որ մեկին կշինի եւ այլը եւ այլը։ Դրան ես շարունակեմ, այդ միտքը շատ կարևոր է, որովհետեւ դա տեսեք, մենք դրան իհարկե անդրադառնալու ենք։ Ես ինչի՞ էս ուր հետազոտից իմ պատմում, թե երբ ունենք արդեն որոշակի դուրս գնումներ, ձեր ասած հանրային պաշտոններ զբաղեցնող անձանց խոսքերից, բայց այնուամենայնիվ քանի որ ժամանակը շատ կարճ է, ես դրա համար որոշեցի, որ ընդունեմ դատարանի առաջարկը եւ ունենք մեր ելույթը հաջորդ հիմնադրամիստը, որտեղ իսկապես ծավալուն ելույթ ունենանք։ Օրինակ, եթե Անի Կարապետյանին մեղադրում են, որ ոչ արել փակել շենքեր, գրավել շենքեր, ապա նույն Նիկոլ Փաշինյանը հենց այս դատարանները շրջափակելու, հենց այս դատարանները գրավելու, այո, ուսակիցների կողմից, այո, պատգամավորներ էին մասնակցում այստեղ աներձակներ։ Ավելին, նույնիսկ քաղաքական հակառակորդների նկատմամբ շատ գրեհի կարտայություններ արվել։ Եվ հիմա ասորեն ինչ է ստացվում քաղաքացին տեսնելով, որ եթե անձը կատարում է այսպիսի գործողություններ եւ չի ընդառաջում իրական հետապնդման կապակցության հասկանալիության, նույնի ինձ է կարող։ Այսինքն հանրային խոսույթ է արդեն սկսվում։ Գիտեք, որպեսզի մենք հասկանանք հետապնդումը քաղաքականը թե չէ, պետք է կարևոր հանգամանք նկատում ունենք։ Եթե նույն հանգամանքներով մեկ այլ անձի նկատմամբ չի իրականացվում որևէ վարում, որևէ քննություն, որևէ հետապնդում, բայց նույն հանգամանքներով, նույն հանգամանքներով մեկ այլ անձի հետ կապված, որը նաև քաղաքական անդիմադիր հայացներ ունի, իրականացում է իրական հետապնդում, սա պարզ բացահայտ ապացույցն է, որ սա քաղաքական հետապնդում։ Այստեղ ներառված երկրորդ տարբերակը ունի։ Եղ նաև զանգվածային անկարգություններ էին որակվում այստեղ, բայց կա նաև քաղաքացական ամենազանդություն հասկացությունը, եւ մենք տեսել ենք բազմաթիվ այդպես ամենազանդության ակցիաներ։ Ինչու է հենց միանգամից զանգվածային անկարգություններ որակվում։ Այսինքն, որովհետեւ բողոքի ակցիաները այնուամենայնիվ իրավունք են, որից հենց այս իշխանությունը լավագույնս օգտվել է, այդ ամենազանդությունը մարդու նաև իրավունք է։ Զանգվածային անկարգությունների կոչեր են դրվել Անի Կարապետյան ինքը, Անի Կարապետյանը զանգվածային անկարգություններ կատարելու կոչեր է հնչեցրել։ Եվ մեղադրանքի կողմը դա դիտարկել է, օրինակ շենքեր գրավելու, օրինակ
անիմները հավաքելով եւ այդ անիմները հետո այրելով։ Ինչներ քրեական իրավունքից հետագայում քրեական դատական հանրադառնանք։ Ուզենք թե չուզենք իրավաբանական որոշակի հարցերի միտի անդրադառնալ, չնայած նրանից որ գործ ունենք բաց այդ քաղաքական հետապնդման հետ, բայց միևնույն է որոշակի իրավական հասարակելով իրավաբանական որոշակի տեղեկություններով պետք է հանդես գան։ Հետևաբար եթե արարքը որակվում է զանգվածային անկարգություններ իրականացնելու փոխեր, ապա մենակին հանգամանք որ այդ գրառման մեջ եթե դա արվել է, հա ընդհանրեն կոլեկտիվը հաստատված է կանալով դուդական, բայց միայն այն հանգամանք որ ասում է որ անիներ հավաքենք պահեստավորենք եւ հետո դրանք կրակի տան, բացառվում է հարաբերական զանգվածային անկարգություն։ Պարոն Բաբայան, այդ գրառումից անցել է 6 ամիս եւ Անի Կարապետյանի կոչերից եւ որևէ մեկը չի իրականացվել, սա եւս որ հանգամանք չէ որ հստակությամբ որևէ մեկը ականջալուր չի եղել։ Դա լրացուցիչ հանգամանք է, մենք հետագայում նաև կփորձենք հասկանալ թե հնարավոր է արդյոք այդ հրապարակումներից որևէ մեկը այդպիսի հետևության հանգի, հա, որ այ Անի Կարապետյանը կոչի անում դիմել բռնությունների կամ սոցիալական անկախությունների։ Ընթացքում մենք կհասկանանք, իսկ կարող են լինել մարդիկ, որոնք քարտացել են այդ գրառումը, եւ միանգամայն այլ բան են հասկացել, ինչպես Անի ներքիչ առաջ ասում, եւ իսկապես դրանք քաղաքացիական անհնազանդություններ իրականացնելու կոչեր կարող են, չէ՞ լինել, շատ պարզ, որտեղ կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը նույն սկզբունքով դատարանները շրջափակելու, դատարանները կամ այո, ամբողջ Հայաստանի Հանրապետության դատարանները գրավելու, մուտքերն ու ելքերը փակելու հանձնարարություն էր տալիս, որը իրականացվեց, ի տարբերություն օրինակ Մանեն Կարապետյանի կողմից ինչ-որսած այդ հրապարակային կոչերին, այսպես ասած, հա, իրենց մեջ։ Նրանք իրականացվել են, սրանք ոչ։ Հիմա այդ դեպքում եթե անգամ կոչին հետևեն եւ անիվները այլ են, այդ դեպքում դուժող անիվներ թե Փաշինյանն է։ Այդ դեպքում անցկացում չկա, որովհետեւ ինչպես արդեն ասացի, միայն այն հանգամանք, որ խոսքը գնում, եթե ենթադրենք մի բայց գրածը իրականությունը, անգամ գրածն չի լինի։ Ինչ որ մարդիկ հավաքեին այդ անիվները, կանեին պահեստավորին, առավոտյան շատ շուտ որոշին, որ արելու են ու դրսում չկա զանգվածային անկախություն, որտեղ զանգվածային անկախությունները պետք է ունեցեն ուղղություններով, ռեկիզումներով, բայց ռեկիզումը միայն երրորդ անձանց պատկանող կլինի։ Ծապացուցված իրավաբանորեն հաստատված հանգամանքներ են։ Ես պիտի ուրիշի մեքենան այրեմ, ես պիտի ուրիշին մնամ, եթե ես անիվներ եմ հավաքելու եւ վերեմ այդ անիվները այրեմ, օրինակ, քաղաքացիական անհնազանդության հայտնի միջոցառումները, որոնք ամբողջ աշխարհում իրականացվում են։ Եվ դատավորի հետ կապված, որովհետև այդ դատավորը այն ամենայնիվ մի քանի ակնկալից գործերով դատավորը սպասում, ինչ կարող եք ասել, թե ձեր կմնա։ Տեսեք, սա իմ առաջին գործն է դատավոր Չիչյանի մոտ, որ ես մասնակցում, թե մի հատ փոքր պալանկ ունեցել եմ, բայց այդ ընդհանրապես չէ, ստեյցիոն դատական արդյունություն չէ։ Չեմ շտապի ուղղակի որոշակի դիպորոշում պատնել, որովհետև բաստացի շատ քիչ բան եք տեսել դատական։ Ես ներկայացրել եմ երկու միջնորդություն կարևոր, միացկիս նախորդ դատականից ու միակ նաև հիմա, հիմա նաև երկուսը, և մերժումը չեմ ստացել, հետաձգում եմ ստացել, որը կարելի է որոշակի արդյունք ուղեցի համար։ Այնպես որ չեմ շտապի, կտեսնենք ընթացքը ինչպես կլինի։ Շնորհակալ եմ։